Բարև ձեզ, ես Հարամ Ավիտիսյանն եմ, ամուսնացած եմ, ունեմ մի երեխա, իմ մտածելակերպով վեր միջև կրովնեն ուզել եմ անասնապահության մտքեր ալել, վեր պայմ մոտորապես միջև 40 գլուխ մեծ խոշոր երջարարուն անասուն, պատերազ մի ժամանակ սաղ կաղնալ, ինքի ընդհանրապես ստեղ պայտուցիկ է եղել, այս պատուհան և պենը, Գրիշան, պենա, պատուհան են պլվել է, Գրիշան մի քիչ վիրանից հեռացել է, անձրև, անձրև լսնվա մաստեղ։ Մենք նախատեսում ենք 20 գլուխ խոշ անասուն գնելու համար, ուտրանց ձմերային պաշարների համար կեր, ես տորնվա ու աշխատավարձ անասնա պահին, նախատեսում ենք նույն գործանողներին, որ կարինք վաճառինք մոտ մի տարե, քանի որ նրանց հետո ուժեր կարմենք մեր ուժերավ, ույաց ընդհանրապես պահինք, ասինք ստակ ամսավճառներ մեր մարդիկ աշխատին։ Հիմա մենք ուզում ենք ստեղ սարքի խելացի ֆերմա, ասինք ես ուզում ենք ստեղծիք հարմար պայմաններ, որ զարգացնենք անասնապահությունը։